Ողջույն, եթերում հարցազրույցն է, զրուցել եմ ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության ղեկավար Հայկ Կոնջորյանի հետ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, պարոն Կոնջորյան, հրավեր ընդունելու համար։ Պարոն Կոնջորյան, մեկ օրում վարչապետը խնդրում է, որ միանգամից 6 պաշտոնյա գրի իր ազատման դիմումը եւ հեռանա եւ հիմնականում իրավապահ համակարգի ներկայացուցիչներ։ Եթե կառավարության անդամների եւ իրավապահ մարմինների ղեկավարների պարագայում հասկանալի է, որովհետեւ միգուցե իրենք չեն կարողացել իրենց աշխատանքը այնքան արդյունավետ կազմակերպել, որ իրենց համակարգերի արդյունավետությունը բարձր լինի, ապա խորհրդարանական ձեր գործընկերների պարագայում Հովիկ Աղազարյանի եւ Նարեկ Զեյնալյանի հարցը մի փոքր անհասկանալի է թվում, թե նրանք ինչ կապ ունեն այս ամենի հետ։ Գուցե դուք պարզաբանեք հասկանանք։ Նախ նրանց կապի վերաբերյալ վարչապետը մեկնաբանություն արել է եւ կարծում եմ շատ պարզ եւ հասկանալի է այդ մեկնաբանությունը արվել եւ մի մոռացեք, որ վարչապետը քաղաքացիական պայմանագիր կուսակցության առաջնորդն է, ղեկավարն է եւ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը 2021 թվականի խորհրդարանական ընտրությունների ժամանակ քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը ձայն է տվել վարչապետի գլխավորությամբ եւ հետեւաբար քաղաքացիական պայմանագիր խմբակցությունն էլ ըստ այդմ դարձել է ազգային ժողովի կառավարող խմբակցություն, այնպես որ ես կարծում եմ, որ որևէ անտրամաբանական կամ անհասկանալի բան այստեղ չկա։ Ժողովրդավարական ուղին բռնած Հայաստանում, որտեղ պիտի իշխանության թևերը միմյանցից տարանջատված լինեն, որտեղ պատգամավորը օժտված է առաջնային մանդատով, անգամ եթե դուք ասում եք, որ այդ անձինք գուցե ընտրվել են կամ մեծ մասամբ ընտրվել են վարչապետի, նրա վարկանիշի միջոցով, այնուամենայնիվ ոնց կարող է իշխանության մի թևը, մեկ այլ թևի, այս դեպքում պատգամավորի ասել, խնդրել, պարտադրել որևէ կերպ, որ նա վայր դնի մանդատը։ Ընդդիմադիրները, ներողություն ավարտեմ, օրինակ, ասում են, որ սա սահմանադրության մայր օրենքի խախտում է։ Դա նորմալ է։ Շատ գրքային եք նայում, որովհետև գործընթացներին քաղաքական, եթե ասենք շատ գրքային եւ սինթետիկ նայենք process-ներին, ապա կգանք ձեր կամ ընդդիմության առած եզրահանգումներին, բայց քաղաքական գործընթացները իրենք ունեն օրգանիկ էություն եւ բովանդակություն։ Ես նորից եմ ասում, իշխանության թևերի միջև ինստիտուցիոնալ իմաստով այո կան, ուրեմն զսպումների եւ հակակշիռների գործող մեխանիզմներ, եւ դա Հայաստանում հեղափոխությունից հետո ըստ էության առաջին անգամ մենք տեսնում ենք, որ արդյունավետորեն գործարկվում է, բայց մյուս կողմից մենք չպիտի մոռանանք, նորից եմ գրկնում, որ այդ ազգային ժողովը ինքը ունի բովանդակություն։ Ազգային ժողովի բովանդակությունը կազմում են այն քաղաքական ուժերի պատգամավորները, ովքեր որ ընտրվել են այդ քաղաքական ուժերի, ուրեմն կուսակցական ցուցակից, ժողովրդի կողմից, եւ հետեւաբար դա շատ նորմալ ու տրամաբանական գործընթաց է, եւ քաղաքական կուսակցությունը ինքը ընտրություններից հետո չի տարանջատվում իր խմբակցությունից ազգային ժողովում։ Քաղաքական կուսակցությունը օրգանական կապի մեջ է սեփական խմբակցության հետ, խմբակցությունը կուսակցության հետ, եւ ինստիտուցիոնալ իմաստով սրանք մեկը մյուսին փոխլրացնում են։ Եվ ես նորից եմ ասում, ինձ համար զարմանալի է, որ դուք զարմանում եք այս գործընթացների վրա, որովհետեւ եթե նորից եմ ասում, մենք իրավիճակին նայենք որպես գիրք կամ որպես նկար, ապա կարող է եւ ձեր եզրահանգումը ճիշտ լինի, բայց երբ որ մենք իրավիճակին նայում ենք իր բովանդակությամբ, էությամբ եւ քաղաքականությունը դիտարկում ենք որպես օրգանական գործընթաց, որտեղ որ կուսակցությունը ինքը ունի իր խմբակցությունը խորհրդարանում եւ այդ խմբակցությունը չի տարանջատվում, չի հեռանում կուսակցությունից միջև հաջորդ ընտրությունները, չէ՞։ Դա շատ նորմալ գործընթաց է։ Բայց դե խմբակցությունը խմբակցություն, բայց այդ մարդիկ ունեն մանդատ, որը ստացել են։ Այո։ Եվ այդ մանդատը պիտի օգտագործեն իշխող ժողովրդի, եւ այդ մանդատը առաջնային է, եւ որևէ մեկը չի կարող խնդրել, որ իրենք դնեն այդ մանդատը, մանավանդ որ պատգամավորները իրենց խղճով են առաջնորդվում, իրենց որոշումներով են առաջնորդվում, որևէ մեկը չի կարող խնդրել։ Նախ որևէ մեկը չի, Հայաստանի Հանրապետության վարչապետն է, եւ առհասարակ ես երևույթի մասին եմ ասում։ Մի ընդհատեք, նախ Հայաստանի Հանրապետության վարչապետն է մեկ, երկրորդը Հայաստանի Հանրապետության վարչապետը նաեւ քաղաքական ուժի ղեկավարն է երկու, եւ երրորդը որ սահմանադրական կամ իրավական օրենսդրական որ ակտի համաձայն եք ասում, որ չի կարող խնդրել։ Ես արդեն ասացի իշխանությունների տարանջատման սկզբունքը։ Չէ, հղում արեք, հղում արեք։ Սահմանադրության այն կետին կամ ազգային ժողովի կանոնակարգերով հոդվածով ազգային ժողովի պատգամավորը ներկայացնում ամբողջ ժողովրդին, եւ չէ, կարդացեք այն հոդվածը, որի համաձայն վարչապետը չի կարող խնդրել։ Խնդրում եմ կարդացեք։ Այսինքն, այստեղ մենք բարերի վրա ենք ուշադրություն դարձնում, այսինքն եթե վարչապետը պարտադրի, դա չի կարելի, եթե վարչապետը խնդրում է, հարցի էությունն ու բովանդակությունը փոխվում է եւ դա ընդունելի է դառնում։ Իհարկե, բայց հենց դա եմ ասում, որ դուք գործընթացին, քաղաքական գործընթացին նայում եք որպես գիրք։
Երբ որ դու քաղաքական գործընթացին նայում եք իր քաղաքական էության մեջ եւ իր բովանդակության մեջ, խնդրանքը դառնում է շատ տրամաբանական։ Իսկ այն հնարավոր է, որ այդ խնդրանքը չկատարվի այս պարագայում։ Դա որևէ խնդիր քաղաքական թիմի համար չի առաջացնում։ Դուք առնվազն տեսնում եք, որ պարոն Զենյանյանի դեպքում պարոն Զենյանյանը ընդառաջել է այդ խնդրանքին, մյուս դեպքում կարծում եմ, որ պարոն Աղազարյանը մտածելուց հետո վերջնական եզրահանգման կգա եւ բոլորը կիմանան, բայց որևէ տարօրինակ բան ես դրա մեջ չեմ տեսնում։ Հասկանում եմ ես ընդդիմության շահարկումները, բայց այո, իրենք ասում են, որ ստացվում է այնպես, որ մեկ կառույց, ես ուզում եմ, որ մենք հասկանանք հարցի էությունը, ոչ թե անձնավորված, որևէ բան։ Պրոբլեմը այն է, որ ձեր դատողությունները այսպես են։ Դուք մտածում եք, որ կառավարություն ընտրություններից հետո կազմասպումների եւ հակակշիռների տարանջատման սկզբունք եւ այդ պահից սկսած դուք տարանջատումը պատկերացնում եք որպես իշխանության թևերի միջև մեկուսացում։ Այնինչ դա ոչ թե իշխանության թևերի միջև մեկուսացում, այլ տարանջատում, որտեղ պիտի գործի զսպումների եւ հակակշիռների մեխանիզմը, ինչը չի նշանակում, որ իշխանության թևերն իրար հետ չեն համագործակցում, ինչը չի նշանակում, որ իշխանության թևերն իրար հետ չեն գտնվում փոխազդեցությունների մեջ։ Սա ամբողջ աշխարհում, եթե դուք նայեք ժողովրդավարական երկրները, դուք կտեսնեք, որ իշխանության թևերի տարանջատումը ամենևին չի նշանակում իշխանության թևերի միջև մեկուսացում, որտեղ որևէ մեկը որևէ մեկին որևէ բան չի կարող խնդրել։ Դա քաղաքականապես անտրամաբանական դատողություն է։ Լավ, պարոն Կոնջյանի, տարբերությունը նաև Զենյալյանի, Աղազարյանը դեռ ինտրիգ է պահում իր շուրջը։ Նույնիսկ ասում էր, որ նախորդ օրը հարցազրույցներից մեկում, որ քաղաքական թիմում տարանջատված է, մի մասն ասում է՝ մի գնա, վայր մի դիր մանդատը, մյուս մասն ասում է՝ ընդհակառակը, վայր դիր մանդատը։ Մեկ ընդհանուր որոշում կամ մեկ ընդհանուր վերաբերմունք խմբակցության մոտ կա Աղազարյանի նկատմամբ։ Եկեք ես դեռևս խմբակցության դիրքորոշում չհայտնեմ, որովհետև դրա համար դեռ վաղ է։ Վարչապետը նաև հրապարակային խոսել է իր խնդրանքի մասին, պարոն Աղազարյանը երբ որ արձագանքի, դրանից հետո, եթե կարիք լինի, նոր մենք այդ մասին կխոսենք։ Այս պահին դեռ դրա ժամանակը չէ։ Լավ, 18 թվականի հեղափոխությունից հետո ձեր քաղաքական թիմի ամենամեծ քննադատություններից մեկը, որը ուղղվել է, եղել է կադրային հարցերը։ Հիմա, երբ մենք ընդունում ենք, որ մենք ունենք համակարգային խնդիրներ տարբեր ոլորտներում, եթե մի պաշտոնյային փոխում ենք մեկ այլ պաշտոնյայով, ո՞նց ենք համակարգային խնդիրները լուծում։ Որովհետև նախ մարդիկ են համակարգերը դարձնում համակարգ եւ դարձնում կենսունակ։ Դու որքան էլ ունենաս համակարգ, այդ համակարգը չի կարող գործել, քանի դեռ այդ համակարգի մեջ չկան այնպիսի մարդիկ, ովքեր որ կիմաստավորեն այդ համակարգը։ Հա, այս բաժակի մեջ միչև ջուր չլցնես, չես կարող խմել որևէ բան, ինչքան էլ որ այս բաժակը գեղեցիկ լինի եւ, չգիտեմ, հարմարավետ լինի։ Այս բաժանկի բովանդակությունը այն ջուրն է, որը մենք լցնում ենք եւ խմում ենք։ Համակարգի բովանդակությունն էլ մարդիկ են։ Մարդիկ են, կադրեր են, ովքեր գալիս են այդ համակարգին, հաղորդում են կենսունակություն։ Եվ վարչապետը նաև իր խոսքում վերջին հարցազրույցում նշել է, որ այն պաշտոնյաները, որոնք որ ազատվել են աշխատանքից, իրենք իրենց ոլորտում իսկապես համակարգային փոփոխություններ արել են։ Բայց նորից մենք չպետք է քաղաքական գործընթացներին եւ ինստիտուտներին վերաբերվենք որպես ստատիկ, մշտապես, այսպես կայուն, քարացած մի բան։ Այդ ինստիտուտները եւ քաղաքական համակարգը անընդհատ օրգանական զարգացման մեջ է։ Ու երբ որ այդ զարգացումը տեղի ունենա, տեղի է ունենալու լճացում։ Եվ այդ լճացումը ընդհանրապես պետության, քաղաքական համակարգերի եւ ինստիտուտների համար կործանարար ազդեցություն ունի։ Եվ եթե մենք տեսնում ենք, որ ինչ որ մի համակարգում ենթադրենք զարգացումը դանդաղում է, ինչ որ մի համակարգում մենք նկատում ենք լճացման դրսևորումներ, մենք պիտի այդ համակարգը անընդհատ այսպես update անենք, upgrade անենք, որպեսզի կարողանանք հասնել այն նպատակների իրագործմանը, որը մեր առջև դրել ենք։ Այնպես որ այստեղ էլ ես կարծում եմ շատ տրամաբանական է, բայց նորից, որքան էլ ինստիտուտները լինեն, մի կողմից ինստիտուտները պարտադիր են, որպեսզի մենք ունենանք երկարաժամկետ լուծումներ եւ ժողովրդավարությունը լինի ոչ թե այս ռոպեական իրողություն, որը կախված է այս կամ այն քաղաքական ուժի քաղաքական կամքից, այլ լինի երկարաժամկետ հաստատված ինստիտուցիոնալ արմատացած համակարգ, այո, դա շատ կարևոր է, բայց պիտի չմոռանանք, որ բոլոր ինստիտուտներին բովանդակություն հաղորդողը մարդիկ են, կադրերն են, իրենց բարևարկությամբ, իրենց ազնվությամբ, իրենց գիտելիքներով, իրենց ստեղծարարությամբ եւ իրենց գործունեությամբ։ Բայց եթե այդ անձինք դեռ նույն համակարգի մեջ են, երբեմն նույն համակարգից նշանակվում են արդեն ղեկավար պաշտոնի, ի՞նչ են փոխում, եթե նույն համակարգի միջից են իրենք դուրս գալիս։ Դա շատ տրամաբանական է, որովհետև մենք չենք կարող համակարգել։ Չէ՞ որ իրենք էլ այդ համակարգի կրողներն են եղել, ղեկավար պաշտոնում չեն եղել, բայց կառուցումը, կառուցվածքի մեջ են եղել։ Բայց դուք հիմա պատկերացրեք, որ ենթադրենք մի որևէ նախարարությունում նախարարը փոխվում է եւ ձեր ասած տրամաբանությամբ, պիտի այդ նախարարության բոլոր պաշտոնյաները միանգամից ազատվեն։
դա կլինի կոլապս։ Ես դրա մասին չեմ ասում, ես ասում եմ, եթե փոխնախարարը դառնում է նախարար, փոխնախարարը աշխատել է այդ համակարգի տրամաբանությամբ, ինչ կերպ եղել է նախարարի օրոք։ Ինչ է փոխվում, ես դա եմ ուզում հասկանալ, ինչ է փոխելու, եթե այդ պաշտոնյան արդեն ղեկավարում է։ Ես նորից կրկնեմ, որ մարդիկ իրենք հաղորդում են բովանդակություն, յուրաքանչյուրը իր անհատականությամբ, յուրաքանչյուրը իր գիտելիքներով, յուրաքանչյուրը իր փորձառությամբ։ Եվ երբ որ ենթադրենք փոխնախարարը դառնում է նախարար, դա ունեմն ունի հետևյալ առավելությունը, նախ որ այդ մարդը տվյալ համակարգի բոլոր ուրեմն նրբություններին տիրապետում է, ինքը աշխատել է այդ համակարգում, ինքը տիրապետում է այդ համակարգի ուրեմն դրական եւ բացական կողմերին, եւ համակարգից առնվազն կտրված անձնավորություն չի, սա այդ ուրեմն կոնկրետ այդ օրինակի դրական կողմն է, բայց փոխնախարը ենթադրենք, երբ որ նշանակում է նախարար, ինքը իր հետ վերում է նաև սեփական անձի առանձնահատկությունները։ Հա, տեսեք, այս տաղավարում կարող են լինել տարբեր լրագրողներ, ովքեր հարցազրույց են անում, չէ՞։ Ենթադրենք, դուք էլ եք աշխատում հանրային հեռուստատեսությունում, Պետրոս Ղազարյանն էլ է աշխատում հանրային հեռուստատեսությունում, ինքն էլ է այս տաղավարում հարցազրույց անում, դուք էլ եք այս տաղավարում հարցազրույց անում, բայց ձեր հարցազրույցները իդենտիկ չեն, որովհետև դուք տարբեր անհատականություններ եք, յուրաքանչյուրը ունեք ձեր հարցի ձևակերպման դիտանկի ունի, նրբությունը, գիտելիքը, փորձառությունը, այնպես որ ես կարծում եմ, որ այստեղ էականը այնա, թե մենք ինչ խնդիր ենք դնում յուրաքանչյուր պաշտոնյայի առջև, եւ յուրաքանչյուր պաշտոնյա որքան նախանձախնդիր է վերաբերվում այդ խնդիրների, ուրեմն, պատշաճ կատարմանը։ Անդիմությունը քննադատում է, ասում է, այս պաշտոնանկությունները կապված են հերթական կամ գուցե իրենց ասելով արտահերթ ընտրությունների հետ, եւ դրանք դիտարկվում են նախընտրական պայքարի տարերի ներքո։ Ձեր մեկնաբանությունը խնդրեմ։ Ընդհանրապես քաղաքական գործընթացների մեջ ամեն ինչ կարելի է մեկնաբանել որպես նախընտրական քայլ, որովհետև հաջորդ ընտրությունների քարոզարշավը սկսվում է այն պահից, երբ որ տեղի են ունենում այս կամ նախորդ ընտրությունները, հա, ընտրությունները տեղի ունեցան, դրա հաջորդ օրը սկսվում է արդեն հաջորդ ընտրությունների, որը ենթադրենք 5 տարի հետո է լինելու, դրա նախընտրական քարոզարշավը, եթե մենք հարցին նայում ենք քաղաքական լայնախոհության տրամաբանությամբ։ Հետևաբար, այստեղ քաղաքական իմաստով ամեն ինչը կարելի է դիտարկել որպես նախընտրական քայլ, բայց մյուս կողմից մենք մշտապես բարձրաձայնել ենք նույն օրինակ իրավապահ համակարգում առկա պրոբլեմների մասին Հայաստանում, ժողովրդի կողմից արդարության պահանջի մասին։ Գիտեք, ընդհանրապես քաղաքականությունը եւ պետությունը ձևավորվում է մի քանի հիմնարար սյուների վրա, հիմնարար գաղափարների վրա, որոնցից մեկը ժողովրդի մարդկանց արդարության պահանջն է։ Եվ Հայաստանում մարդիկ արդարացիորեն ունեն արդարության ակնկալիք եւ արդարության պահանջ, եւ արդարադատության նպատակն է այդ արդարության էմոցիոնալ պահանջը ինստիտուցիոնալիզացնել, դարձնել ինստիտուցիոնալ արդարադատություն, որը հեշտ գործ չէ։ Հեշտ գործ չի, որովհետև մարդը արդարադատությունը կարող է պատկերացնել մի քիչ ավելի պարզ մարդկային, հա, եղանակով, առօրեական եղանակով, հա, իսկ արդարադատության նպատակն այն է, որպեսզի այդ արդարությունը այնպես ինստիտուցիոնալ իրագործի, որ եւ մի կողմից արդարությունն ապահովի, եւ մյուս կողմից էլ նաեւ բոլոր կողմերի իրավունքները պահպանվեն։ Եվ այստեղ, եւ մենք այս ամեն ինչի մասին շատ ենք խոսել, եթե դուք հետևել եք ազգային ժողովի նիստերին, խորհրդարանը ընտրում է դատական համակարգի տարբեր ներկայացուցիչների, բարձրագույն դատական խորհրդի անդամների, վճռաբեկ դատանի դատավորների, ինչպես նաև իրավապահ մարմինների անդամների, եւ մենք այս մասին հրապարակային շատ ենք խոսել, այդ թվում նաև մեր դժգոհություններն ենք հայտնել այս ոլորտում, եւ իմ մոռացեք, որ մենք ենք պատասխանատու որպես կառավարող ուժ Հայաստանում, ինչպես որ բոլոր ոլորտների, այնպես էլ արդարության եւ արդարադատության համար։ Եվ մարդիկ մեզանից են։ Ես տարին բավարար չէր, որ դուք կարողանայիք հաստատել դա, ինստիտուցիոնալիզացնեիք դա։ Եթե դուք պատկերացնում եք, որ, տեսեք, դուք ինչ եք ասում, ասում եք 7 տարին բավարար չէր, որ դուք դա հաստատեիք։ Եթե դուք մտածում եք, որ պիտի լինի այնպիսի մի ժամանակային հանգրվան, որտեղ մենք բոլորս հավաքվենք եւ արձանագրենք, որ վերջ, մենք արդեն լուծել ենք արդարադատության բոլոր խնդիրները, Հայաստանում այլևս արդարադատությունը վերջնականապես եւ անշրջելիորեն հաստատված է, եւ այսուհետ բոլորը լինելու են
գոհ եւ ուրախ ու երջանիկ, այդպես չի լինում։ Այդպես չի լինում, չի լինելու եւ ոչ մի երկրում այդպես չի լինելու, որովհետեւ արդարադատության հաստատման գործընթաց ինքը անվերջանալի եւ շարունակական աշխատանք է, որովհետեւ միշտ լինելու են դատական վճիրների արդյունքում առնվազն երկու կողմ կա, չէ՞, մի կողմը, որը ոչ չի հաղթել, միշտ դժգոհ է լինելու, մյուս կողմը, որը հաղթել է, լինելու է գոհ։ Եվ ես կարծում եմ, որ Հայաստանում 18 թվականից հետո հեղափոխությունից հետո արտադրության ոլորտում էական փոփոխություններ են եղել։ Եվ Հայաստանում մարդիկ գիտեն, որ այն միջավայրը, որը կար մինչև հեղափոխությունը, այդ միջավայրը այսօր չկա, բայց մենք ունենք մի շարք հնչեղ եւ նաեւ քաղաքական գործեր, որոնց շուրջ ես եմ կարծում, որ մենք պրոբլեմ ունենք արտադրատության իրագործման եւ արդյունքների, եւ այդ մի քանի հնչեղ գործերը իրենք իրենց ծավալով եւ հնչեղությամբ ստվերում են արտադրատության ոլորտում իրականացվող մյուս բարեփոխումները։ Եվ բայց սա մի խնդիր է, որի հետ մենք պիտի առերեսվենք եւ որի մասին մենք պիտի խոսենք, այսինքն մենք չենք կարող ասել, դե գիտեք, մի քանի գործա կամ մի քանի տասնյակ գործա, ուրեմն մենք չպետքա բանենք։ Ոչ, կան հարցեր եւ մասնավորապես օրինակ նույն ապօրինի գույքի բռնագազման օրենքը, որի շրջանակներում մարդիկ քաղաքացիները հարցեր են բարձրացնում, այդ հարցերը մենք էլ ենք բարձրացնում։ Կան այլ հարցի, Գյումրիի ճակատագրը ո՞նց է լինելու, ի վերջո վարչապետը ասաց, որ դեկտեմբերին լինելու են նախնական ընտրություններ, բայց հարցը ո՞նց է լուծվելու, արդյոք օրենսդրական որևէ կարգավորում պիտի բերվի, որպեսզի ավականին հնարավոր լինի ծրել։ Ըստ էության ստեղծված իրավիճակում, իսկ ստեղծված իրավիճակը մի հատ վերհիշենք, թե ինչպես է առաջացել, երբ որ Գյումրիի ընտրված իշխանությունը ցուցաբերել է ծայրահեղ անպատասխանատվություն եւ ուղղակի թողել ու գնացել է։ Այսինքն ամբողջությամբ իրենք բոլորով ուղղակի հավաքվել են ու գնացել են։ Ու ասենք քաղաքը թողել են կառավարման ճգնաժամի մեջ։ Այսինքն այդ քաղաքում, այդ քաղաքը պետքա տարատեսակ, հիմա տեսեք, օրինակ ձյուն է գալիս, չէ՞, այդ քաղաքը պետքա ձնամաքրվի, պիտի լի տեղի ունենա աղբահանություն, հազարը մի կոմունալ հարցեր կան, չէ՞, դրանք պետքա կառավարվեն։ Ու այն ժամանակվա կառավարող ուժը, որը ընտրվել էր, ինքը որոշել է, որ պետքա գնա, թե ինչ պատճառով, դա այս պահին դեռ էական չի, որովհետև ըստ էության, երբ որ դու ընտրվում ես եւ քվե ես տանում, դու ստանում ես քաղաքական պատասխանատվություն, եւ այդ պատասխանատվությունը ենթադրում է, որ հեշտ չի լինելու, եթե բոլորը, եթե ամեն ինչ հեշտ լիներ, բոլորն էլ կստանձնեին պատասխանատվություն։ Պատասխանատվությունը ամբողջ իմաստն է, նա, որ դու ստանձնում ես դա, որովհետև նաև դժվար է լինելու, եւ հիմա իրենք թողել գնացել են եւ ստացվել է այնպեսի, ստեղծվել է մի այնպեսի իրավիճակ, որ պիտի օրենսդրական փոփոխություն կատարվի եւ այս կառավարման ճգնաժամը հնարավոր չի լուծել առանց վարչապետի միջամտության, որովհետև օրենսդրոյն վարչապետը պիտի նշանակի ժամանակավոր պաշտոնակատար, բայց ժամանակավոր պաշտոնակատարի նշանակման համար էլ պիտի համապատասխան օրենսդրական փոփոխություն կատարվի, որը կարծում եմ առաջիկայում տեղի կունենա, եւ դուք գիտեք, որ նաեւ ենք հայտարել ենք, որ վարչապետը հայտարել է, որ Գյումրիում տեղի կունենա primaries, նախնական ընտրություն, եւ կլինեն թեկնածուններ, այդ թեկնածուններին մենք կներկայացնենք մեր գյումրեցի սիրելի քաղաքացիներին, եւ նրանք իրենց ընտրությունը, որ համապատասխան ընտրանքով մենք կներկայացնենք, իրենց ընտրությունը կտան, եւ ամենաշատ ձայն հավաքած ուրեմն թեկնածուն կնշանակվի ժամանակավոր պաշտոնակատար, որը մեծ հավանականությամբ նաեւ կլինի ապագայում Գյումրիում արտահերտ ընտրությունների ժամանակ քաղաքացական պայմանագիր կուսակցության թեկնածուն։ Այսինքն հիմա հստակ է, թե ում եք առաջադրելու առաջիկա նախնական ընտրություններին, դեռ չունենք տարբերակ։ Մենք վարչապետը նաեւ իր ուրեմն հրապարակած տեսանյութում նշել է, որ մենք հրավիրելու ենք մեր կուսակցականների, գաղափարակիցների եւ համակիցների, ովքեր որ համապատասխանում են եւ ցանկություն կունենան դիտվել որպես թեկնածու, կդիմեն իրենք, առաջիկայում կհրապարակվի կարգը։ Իրենք կդիմեն, կուսակցությունը որոշակի, այսպես, ընտրություն կկատարի, որոշակի ֆիլտրացիա կանի, հնարավոր է, որ թեկնածուներից որոշները չանցնեն այդ շորթլիստ կոչվածում, եւ մի մասը կանցնի բնականաբար, եւ դրանից հետո կհրապարակվի թեկնածուների ցանկը, եւ մենք իրականացնենք այդ նախնական ընտրությունը, primaries կոչվածը, որը կլինի հրապարակային բնականաբար, որի արդյունքների ամփոփումից հետո արդեն, ինչպես արդեն նկարագրեցի, տեղի կունենա ժամանակավոր պաշտոնակատարի նշանակումը։ Այդ ընթացքում նաև տեղի կունենա օրենսդրական փոփոխությունը, որը անհրաժեշտ պայման է։ Այսինքն դա
առաջացել է ոչ մեր կամքով, օրենսդրական փոփոխության առաջացումը մեր կամքով չէ, որ առաջացել է։ Լավ, պարզապան Կոնջյան, ինչպես շատ անգամներ, այս անգամ եւս Հայաստանը չի մասնակցում ՀԱԲ գագաթաժողովին, բայց միևնույն ժամանակ Երևանն ասել է, որ դեմ չեն իստում համաձայնեցված փաստաթղթերի ընդունմանը։ Ինչ խնդիր է այս կերպ Հայաստանը լուծում ֆիզիկապես ներկա չլինելով, բայց դեմ չլինելով, որ իր համաձայնությամբ ինչ-ինչ փաստաթղթեր ընդունվեն։ Գիտեք, մենք բազմից ենք ասել ՀԱԲԿ-ի վերաբերյալ մեր, ուրեմն հայտարել ենք ՀԱԲԿ-ի վերաբերյալ մեր դիքորոշումները, ես կարիք չեմ տեսնում նորից կրկնելու, եւ ինչ վերաբերվում է որոշումների մասով, մենք նաեւ ասել ենք, որ մենք ամեն դեպքում այս պահին ամենը դեպս խնդիր չենք դրել պարալիզացնելու կառույցի աշխատանքները, իրենք թող հավաքվեն, որոշումները կայացնեն, իսկ մենք մեր դիրքորոշումների մասին մշտապես հայտարարել ենք, եւ այդ դիրքորոշումների մեջ որևէ բան չի փոխվել։ Բայց սա դեռ որքան պիտի ձգվի, ոմանք սա ուղղակի անորոշություն են բնութագրում այն առումով, որ ոնց է ստացվում, որ մենք դեֆակտո սարեցրել ենք մեր, այսպես ասած, անդամակցությունը, բայց իրականում դե յուրը մենք շարունակում ենք ՀԱԲԿ-ի անդամ լինել։ Սա ինչ է տալիս Հայաստանին, ինչ ենք շահում ենք դրանից։ ՀԱԲԿ-ի դիրքորոշում փոխվում է սրանից, մեր պահանջները կատարում է ՀԱԲԿ-ը այս ամենից, թե ոչ։ Գիտեք, ես կարծում եմ, որ սա այն հարցն է, որտեղ որ եթե գա անհրաժեշտ պահը, որտեղ որ մենք հավելյալ գործողություններ եւ մեկնաբանություններ անենք, մենք կանենք եւ բոլորը դրա մասին կիմանան։ Լավ, իսկ ՀԱՏՄ նիստը Երևանում անցկացնելուց ինչու են հրաժարվում, եթե նախագահությունը մերնես, հռոմի ստատուտի վավերացումը կապ ունի դրա հետ։ Ես կարծում եմ, որ այդ բոլոր հարցերին, որոնք որ ինստիտուցիոնալ վերաբերվում են կառավարության, արտաքին գործերի նախարարության դերույթներին, ճիշտ կլինի, որ պաշտոնական մեկնաբանությունները ստանան նրանցից։ Դա քաղաքական թիմի անդամ է, հետեւաբար նա ձեր մեկնաբանությունը շատ կարևոր է։ Ես կարծում եմ, եւ ես ձեզ առաջարկում եմ, որպեսզի դուք այդ հարցերի վերաբերյալ մասնարարպես ՀԱՏՄ մասով հստակ մեկնաբանությունը ստանաք մեր համապատասխան գերատեսչության գործընկերներից։ Լավ, մեկ այլ հարց ամփոփենք, գուցե սրանով չցանկանաք պատասխանել, չգիտեմ, ամեն դեպքում Երևանը Բաքվին առաջարկել է սահմանազատված հատվածներից դիտարկել ԵՄ դիտորդների դուրս գալու հնարավորությունը։ Ո՞նց եք նախ վերաբերում այս առաջարկին, եւ այս առաջարկի վերաբերյալ արդյոք կհամաձայնություն Եվրամիության գործընկերների հետ։ Խնդրեմ։ Տեսեք, նախ որ Հայաստանն է առաջարկել, պիտի հասկանանք, թե այս պրոցեսը որ պահին է ծագել եւ երբ է առաջացել ընդհանրապես այս հարցի քննարկման անհրաժեշտությունը, հա։ Մենք ուղղակի ասել ենք, որ եթե կա նման հարց, հա, մյուս կողմից բարձրաձայնվող, որ պիտի սահմանի երկայնքով երրորդ պետության ներկայացուցիչներ չլինեն, մենք ասել ենք, որ դա կարող ենք քննարկել սահմանազատված հատվածներում, հա, որովհետև սահմանազատված հատվածներում, այնտեղ որտեղ որ մենք սահմանազատումը կատարել ենք եւ դրանից հետո արդեն կանգնել են սահմանապահներ, եւս դեյության երկու երկրները նաեւ ֆորմալ իրավական բանով, ընդհացակարգերով վավերացրել են տվյալ սահմանի սահմանազատման փաստը, ապա այդտեղ արդեն ըստ էության առաջություն կարող է եւ չլինել, որպեսզի լինեն այլ երկրների, երրորդ երկրների ներկայացուցիչներ, թե ինչ կարգավիճակով են այդ երկրների ներկայացուցիչները եւս այստեղ էական չի, որովհետեւ մենք սահմանազատել ենք, կանգնել են սահմանապահները եւ ըստ էության իրավիճակը կարելի է այս մասում համարել հանգուսալուծված։ Սա այսինքն միտք է, որը որ դեռ չեմ կարող ասել, որ որոշում է, որը որ դեռ համաձայնեցված չի վերջնականորեն։ Երբ որ կլինի քննարկում, կլինեն բանակցություններ եւ դրա վերաբերյալ առաջարկ չկա վարչապետի ասած հանդիպակաց առաջարկի։ Այս քննարկումները բարբերաբար գնում են, այդ թվում նաեւ հասկանալիորեն դիվանագիտական եւ այո, փակ ընթացակարգերով, փակ չի նշանակում, որ դրանք չեն հրապարակվում, հիմա տեսեք վարչապետը այդ մասին հրապարակել է եւ մեր հանրությունը գիտի։ Որ պահին որ կլինի համաձայնություն այս կամ այն, ուրեմն հարցի կամ դրվագի շուրջ, մենք այդ պահին կհայտարարենք, բայց ԵՄ գործընկերների հետ արդյոք նման առաջարկը քննարկվել է, թե մենք ընդհանրապես ԵՄ գործընկերների հետ միշտ եւ բոլոր հարցերում մշտական հաղորդակցության մեջ ենք եւ բնականաբար բոլոր հարցերը պատշաճկերպով մեր համապատասխան գերատեսչությունները, արտաքին գործերի նախարարությունը եւ մյուս գործընկերները իրենց հետ կոմունիկացնում են, բայց նորից եմ ասում, սա չպետքա դիտել դեռևս արդեն համաձայնեցված որոշում, սա քննարկում է, որը շարունակվում է, եւ եթե լինի որոշում, բնականաբար այդ որոշումը համապատասխան կերպով կհասցեագրվի բոլոր գործընկերների հետ։ Շնորհակալ եմ, պարոն Կոնջյան, զրույցի համար։ Զրուցակիցս ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության ղեկավար Հայկ Կոնջորյանն էր։ Կհանդիպենք։